Պարոն Երիցյան, ժամը 11-ից Սամվել Շահրամանյանը քննչականում է։ Փաստորեն ուսմատորվանից հետո նորից են կանչել ու ինչու է այսքան երկար տևում եւ դուք այս ինտենսիվությունը ինչով եք բացատրում։ Իսկ գտնում եմ, որ ինտենսիվությունը կապված է բացառապես գործի ծավալով։ Արդեն հայտարարել եմ ինչի վերաբերյալ է նախաձեռնված վարույթը եւ բնականաբար հասկանալի է, որ չնայած վարույթ նախաձեռնված է ըստ էության 1, 2 կամ 10 օրյա տևողությամբ տեղի ունեցած իրադարձությունների հետ, խոսքը վերաբերում է Արցախի Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետության իրապետության տակն անցնելուն, առհասարակ սպառազինությունը Ադրբեջանին հանձնելուն եւ այլ գործողություններին կապված կոնկրետ զինվորական գործունեության հետ, բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ այդ 1-2 օր տևողությամբ իրադարձությունները իրենից ենթադրելու են բազմամյա երկար տարիներով վարույթի տևողություն, այսինքն այս վարույթը տևելու է բավականին երկար եւ բավականին դեռևս շատ մարդիկ են հարձակվելու եւ շատ գործողություններ են կատարվելու։ Ասեմ ավելին, այսօր օրինակ վարույթային գործողությունը ընդհատելու միջնորդությամբ ես եմ քննիչին դիմել եւ մշտապես ես եմ քննիչին դիմում վարույթի ընդհատելու։ Ինչու, որովհետեւ վարույթ ընդհատելու ոչ թե վարույթն ընդհատելու, այլ կոնկրետ վարույթային գործողությունն ընդհատելու, այսինքն կոնկրետ հարձակումություն ընդհատելու եւ մշտապես է մեր միջնորդությամբ է վարույթային գործողությունը, այսինքն հարձակումություն ընդհատել, 4 ժամը լրանալուց հետո մենք միջնորդում ենք վարույթային գործողություն ընդհատել, ես օրինակ կարևորում եմ այս գործի նշանակությունը եւ այլ գործերով նշանակված դատական նիստեր, հարձակումություններ, վարույթային այլ գործողություններ հետաձգում եմ զուտ Սամվել Շահրամանյանի հետ այս վարույթի մասնակցելու նպատակով եւ ամեն անգամ 4 ժամը լրանալուց հետո ստիպված եմ լինում միջնորդել քննիչին ընդհատել հարձակումները։ Այսօր եւս երկար կտևի, եթե դուք չընդհատեք։ Այո, այսօր եւս մենք միջնորդել ենք քննիչին ընդհատել, որովհետեւ ունեմ այլ գործ, որին պետք է մասնակցեմ հակախորհրդության դատարան եւ մասշտաբում եմ դատական նիստի։ Կարճ տեղեկացնեմ, որ վարույթի այս վարույթով ինտենսիվ հարձակումները պայմանավորված են բացառապես վարույթի ծավալով, որը ոչ այլ Դուք քաղաքական ենթատեքստ չեք տեսնում։ Ես ինչպես եւ նախապես հայտարարել եմ, այս պահի դուրսությամբ ես դեռևս զրկված եմ այս վարույթին առհասարակ քաղաքական նշանակություն տալու։ Ինչու, որովհետեւ ինքս կարևորում եմ այս վարույթի նշանակությունը եւ գտնում եմ, որ այո, Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինները այս ամեն ինչի պետք է արձագանքեին։ Ես այստեղ խնդիրը տեսնում եմ միայն այն հարցում, որ Սամվել Շահրամանյանը սկսել է հարձակվել 2025 թվականին։ Ես դրա մասին էի ուզում հարցնել, ձեզ օրինակ քննիչը դրան արձագանքել է, ինչու է 2023 թվականին հարցված քննորդից 2 տարի անց հարձակվում նրան։ Վարույթ իրականացնող մարմինը նման հարցին կարող է տալ շատ հստակ եւ շատ կարճ բարձաբան։ Միջև հիմա պարզում ենք տվյալներ։ Նախարարության իրականացնող մարմինը ինքն է որոշում, որ անձին երբ հարձակվեն, ես խոսում եմ ընդհանրապես իրավական տրամաբանությունից, որ իմ կարծիքով նախագահը պետք է հարձակվեր ավելի շուտ։ Ինչ վերաբերում է մնացածին, Հայաստանի Հանրապետությունը իրավասու է առհասարակ այդ ամենի շուրջ վարույթ նախաձեռնել, ունի քրեական օրենսգրքով եւ քրեական դատավարության գրքով այդպիսի լիազորություն, արդյոք այս վարույթները վերաբերելի են Հայաստան տեղ ունեցող իրադարձություններին, որքանով են վերաբերելի առհասարակ վարույթի հիմքը տեղի ունեցող գործողություններին, դրանք այլ գնահատականներ են, որոնք այս պայմանությամբ ես չեմ կարող տալ, որովհետև հողում պետք է կատարեն կրկնում նախաքննական տվյալներին։ Իսկ քննիչի զգուշացմամբ ես զրկված եմ նախաքննական տվյալների, որքան էլ մեծ լինի ցանկությունը հրապարակելու հնարավորությունից։ Այնուամենայնիվ Արցախի Հանրապետության նախագահը անպայման հանդես կգա համապատասխան հայտարարությամբ եւ այն բոլոր տվյալները, որոնք վարույթն իրականացնող մարմնին ըստ էության մենք հայտնում ենք, դրանց մասին Արցախի Հանրապետության նախագահը մի քանի անգամ լրագրողների հետ ճեպազորության ընթացքում, այս կամ այն հայտարարության ընթացքում արդեն իսկ հայտարարել է։ Ընդհանրապես մարդը ներկայացնում է այն, ինչ տեղի ունեցել։ Հակիրճ էսպես է։ Մանրամասները ինչպես է տեղի ունենում, ինչ է տեղում հարձակումության ժամանակ, ինչ հարցեր են հնչեցում նախագահին կամ ինչին է տալիս նա պատասխանել, ցավոք նշել չեն կարող։ Պարոն Երիցյան, նախորդ անգամ դուք մտահոգություն հայտնեցիք կամ չբացառեցիք, որ քրեական հետապնդում սկսի Սամվել Շահրամանյանի նկատմամբ եւ ասիկ այդ պատճառով նա մշտապես փաստաբանի հետ է ներկայանում հարցաքննության։ Ես ուզում եմ ասել, ձեր մտահոգությունները շարունակվում են, դուք ունեք մտահոգություն կամ դուք ունեք նախադրյալներ կան, որ մեղադրանք կառաջադրեն կամ կձերբակալեն կամ ուղղակի կդառնա մեղադրյալ։ Ես Հայաստանի Հանրապետության իրավական համակարգով կամ գործող իրավապահ մարմինների, ինչպես նաեւ նախաքննական մարմինների տրամաբանության կոնտեքստում կամ այդ համատեքստում ոչինչ չեմ բացառում։ Ես օրինակ 3 հրապարակում եմ կատարել հերթական անգամ ոստիկանական կոնկրետ իմ նկատմամբ ոստիկանական հարձակման մասին։ Մենք ոչինչից երաշխավորված չենք։ Թե այս վարույթով եւ թե ընդհանրապես։ Ես հայտարարությունս կայանում է նրան, տեսեք, հասկացա, որ գործը գնում է հասնում է հանդիսալուծման օրինակ, կամ այս դատացումների։
այս պայդրությամբ Սամվել Շահրամանյանին մեղադրանք առաջադրելու կամ անգամ կոնվենցիոն իմաստով նրան որևէ մեղադրանք ներկայացնելու հիմքեր քննիչ չունի։ Կանի թե չի անի, դա այն հարց չէ, որին պետք է ես պատասխանեմ։ Այդ հարցով կարող է քննչական կոմիտեն ես ստանալ կամ զինվորականը ես ստանալ համապատասխան պարզաբանը։ Ես ամեն դեպքում ինչ եք տեսնում, այ օրինակ արդեն այդ հանգրվանին հասնելու հանգամանքը դա պայմանավորվել է քաղաքական գործընթացներով, հաշվի առնելով, որ Նիկոլ Փաշինյանը իր բացական վերաբերմունքը թե վտարանդի կառավարության մասին է հայտնել, թե ընդհանրապես նախ Հայաստանի Հանրապետությունը վտարանդի կառավարությունների մասին, հա, իսկ Սամվել Շահրամանյանը ունի կոնկրետ ընդդիմադիր հայացքներ։ Նախ Հայաստանի Հանրապետությունը վտարանդի կառավարություն գոյություն չունի, այդ մեկ Սամվել Շահրամանյանը բացառապես շարունակում է պաշտպանել Արցախի Հանրապետության եւ Արցախի ժողովրդի շահերը, անկախ նրանից այդ հայտարարությունները կլինեն ընդդիմադիր, թե իշխանական, նա շարունակում է պաշտպանել Արցախի Հանրապետության եւ Արցախի ժողովրդի շահերը, անկախ նրանից դրանք ընդդիմադիր թե իշխանական հայտարարություններ, ես վստահ եմ, որ նախագահային դա չի հետաքրքրում, այլ իր հայտարարությունները բխում են բացառապես Արցախի ժողովրդի շահերից։ Ինչ վերաբերում է կոնկրետ նախագահի նկատմամբ իրականացող քաղաքական հետապնդմամբ, այս վարույթի շրջանակներում ես դա չեմ կարող արձանագրել, այս պայմանությամբ չեմ կարող, բայց կարող եմ այդ նույն հայտարարությունը կատարել, օրինակ իր մեքենաների առկայությամբ մասով, օրինակ Աշոտ Դանիելյանի նկատմամբ իրականացող քրեական հետապնդումների մասով, իրականացող այլ վարույթների շրջանակներում, բայց կոնկրետ այս վարույթով Սամվել Շահրամանյանը ունի հաստատի հենց դատավարական իմաստով վկայի կարգավիճակ։ Պարոն Գերցյան, այս պահի դրությամբ Սամվել Շահրամանյանի լիազորությունները ավարտված են, թե վերընտրվել են նախագահ։ Լիազորությունները ավարտված են։ Ես նախորդ հարցազրույցի ընթացքում ևս այս մասին նշել եմ եւ հայտարարել, որ մոտ օրերս Արցախի Հանրապետության տեղեկատվական շտաբը այս վերաբերյալ հանդես կգա համապատասխան հայտարարությամբ։ Ես այժմ իմ լիազորություններից դուրս եմ համարում, որքանով էլ տեղեկացված լինեմ այդ ամենի մասին, իմ լիազորություններից դուրս եմ համարում նրա վերընտրվելու կամ որևէ այլ հարցի շրջանակներում հրապարակային հայտարարություններ կատարել։ Եվ պարոն Գերցյան, թեև դուք ասել եք, որ կաշկանդված եք նախաքննության գաղտնիությունը պահելու հարցով, խոսքով, ու անուններ չեք տալիս, բայց այսպես հարցը ձևակերպեմ, մյուս մարդիկ, ովքեր անցնում են վկայի կարգավիճակ ունեն կամ այս գործին առնչվում են, նրանք էլ են այսքան երկար ու ինտենսիվ քննչական հրավիրվում։ Անկեղծ չգիտեմ, անկեղծ ես տեղեկություններ չունեմ, մյուս մարդիկ տրամաբանությունը հուշում է, որ այո, որովհետև ամենաշատը պետք է հարձակվի նախագահը, որովհետև բնականաբար ամենամեծ ինֆորմացիայի ծավալը կամ տեղեկատվության ամենամեծ աղբյուրը հանդիսանում է Սամվել Շահրամանյանը, բայց չեմ կարող ասել մնացած անձիկ հարձակվում են երկար, չեն հարձակվում, առհասարակ հարձակվել է, չեն հարձակվել, ընդամենը հրապարակային մի հայտարարություն եմ կատարել, որով որ կարող էի նաև չկատարել, բայց այնուամենայնիվ այդ ինֆորմացիան դուրս է եկել ոչ թե ինֆիցիալ ինֆորմացիան արդեն դարձել է հրապարակային վարույթ նախաձեռնված է Սամվել Բաբայանի կողմից ներկայացված հաղորդման դիմաց։ Սամվել Բաբայանը ուզում է որ ես անգամ տեղեկացված չեմ, տեսեք, ես անգամ տեղեկացված չեմ, դա են ուզում բարձելով է հանձնել, ովքեր են հանձնել։ Ես անգամ տեղեկացված չեմ Սամվել Բաբայանը հարձակվել է այս վարույթի շրջանակներում, թե ոչ։ Ես անգամ այդ վերաբերյալ տեղեկություններ չունեմ։ Ես կարծում եմ դիպեք Սամվել Բաբայանի գրասենյակի նախաքննական գաղտնիքը չշրջանցելով եւ բնականաբար նախաքննական գաղտնիքը պահպանելով վերջինիս ևս հանդես կգա համապատասխան հայտարարությամբ կամ համապատասխան տեղեկությունը կտրամադրի ձեզ։ Այս վարույթի շրջանակներում ոչ թե ուզում են բարձր ով է հանձնել Արցախը եւ այլն, իսկ թվում է Հայաստանի Հանրապետության ցանկացած ոչ միայն իրավասու մարմինի, այլ նաեւ բնակչի համար է ավելի քան բարձ ով է հանձնել Արցախը, բայց այնուամենայնիվ այս վարույթի շրջանակներում քննվում է նշածս հոդվածները, իրականացում են նշածս հոդվածներով վարույթ, մասնավորապես խոսքը վերաբերում է զինվորական ամբողջության եւ զենք զինամթերք ու ռազմամթերք իշխանություն հանձնելու։ Իսկ ում եք ակնարկում, որ ասել հայտի ով է հանձնել Արցախը Փաշինյանը կազմեք։ Հայաստանի Հանրապետության իշխանության, այս պայմանությամբ իշխանությունը գրված ներկայացուցիչների, խոսքը վերաբերում է գործադի իշխանության ղեկավարներին։ Այսինքն հաջորդ հարցակցությունների Խոսքը վերաբերում է Արցախը հանձնելուն, ոչ թե Արցախի իշխանությունը ցանկացած Արցախու համար, կարծում եմ նաև արդեն ցանկացած հայ բնակչի համար ավելի քան ակնհայտ է, որ Արցախը հանձնել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների դիտավորությամբ, տրամադրությամբ, այն էական չէ, էական այն է, որ նրանց գործողություններով։ Այս երբ է հաջորդ հարցակցությունը։ Տեսեք, վարույթ իրականացնող մարմնի խնդրանքով ես այլևս չպետք է հրապարակեմ նաև այն օրերը, երբ է իրականացվելու նախագահի հարցակցությունը։ Տեսեք, դա ճիշտ ասած
Բնականաբար հարցակնության օրերը նախաքննական գաղտնիք համարվել չեն կարող, բայց դատավարական օրենքի իմաստով նախաքննական գաղտնիքի շրջանակը որոշում է հենց վարորդն իրականացնող մարմինը։ Ես ուղղակի հետևում եմ, թե ինչի քննարկի եւ հաջորդ հարցակնության օրը չեն հրապարակվում։ Այնուամենայնիվ տեղեկացնում եմ, որ նախագահ ինտենսիվ հարցակնվելու է։ Շարունակվելու է ինտենսիվությունը։ Այո, շարունակվելու է։ Բնականաբար վարույթի ծավալով պայմանավորված կրկնում, սա համարում եմ նորմալ երևույթ։